Հաղորդման գործընկերն է Armentel ընկերությունն իր բիլային ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Մաքսիմալ արագությամբ ֆիքսված ինտերնետ, ամենուրեք հասանելի բջջային հեռախոսակապ, գերարակ բջջային ինտերնետ եւ իհարկե ժամանակակից հեռուստատեսություն տանը մեկ փաթեթում։ Quattro Super հնարավորություններ փաթեթում յուրաքանչյուր ընտանիքի համար սկսած 8990 դրամից։ Beeline, պարզ, հարմար ընտանիքի համար։ Հարգելի քաղաքացիներ, ուրախ ենք ձեզ տեղեկացնել, որ այսուհետ էլեկտրաէներգիայի սպառման, վճարումների, ցանցին միանալու, հաշվիչների աշխատանքի ու փոխարինման, ինչպես նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գործունեության հետ կապված այլ հարցերով կարող եք դիմել ընկերության սպասարկման կենտրոններ, որոնք տեղակայված են Տաշիր և Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոններում։ Սիրով սպասում ենք ձեզ, Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում, այսօր այժմին զրուցելու ենք ՀՀՇ կուսակցության վարչության նախագահ Ծառուկյան Դաշին կներկայացնող Մահարատ Զուրաբյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հանդիպել հարցազրույցի։ Առիթ չեմ ունեցել հարցնելու, շատ կտրուկ չէր միացումը, ընդգրկումը մի Դաշինքի մեջ, որի դոմինանտ ուժի հետ, այսպես ասենք, թվում էր, թե տպավորություն կար, թե չէիք կարողանալու համագործակցել։ Կտրուկ էր, իրոք կտրուկ էր, ես նույնպես համաձայն եմ այդ գնահատականի հետ, բայց նաև շատ պրագմատիկ էր, որովհետև մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, եթե ուզում ենք մասնակից լինել պրոցեսների, որոնք ինչ-որ բան փոխելու են մեր երկրում, պետք է գտնենք այն տարբերակները, որոնք ավելի գործնական կլինեն և ավելի, ասենք, որոշակիորեն կաշխատեն։ Ճիշտն ասած, առաջարկը, որ ստացա, մի քիչ զարմացած էի, բայց նաև, երբ որ կշրադատեցի, հասկացա, որ իրոք անելիքներ կան, շատ բան իմ մեջ փոխել էր այն, որ կար ժամանակ առաջ նույն Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի վրա եղել էր շատ ծանր հարցակում, կարելի ասել, պետական ամբողջ համակարգի կողմից, և դա նաև այդ պրոցեսը և այն, որ նա որոշել է վերադառնալ քաղաքականություն, այստեղ վճռորոշ եղան, գոնե իմ որոշումը կայացնելու համար։ Ձեր ակնկալիքը Դաշինքի կազմում ընդգրկվելուց ո՞րն է։ Վստահաբար ինչ-որ բան մտածել եք, ինչ-որ բան ակնկալում եք, որ գնացել եք այդ քայլին, ճիշտ է։ Միանշանակ, նախ եւ առաջ մասնակից եմ եղել այն պրոցեսներին, որտեղ որոշվում էր, թե ինչ ծրագրով պետք է հանդես գա Դաշինքը։ Նաև կան բազմաթիվ քննարկումներ, որովհետև մենք առանձնացրել ենք ինչ-որ փաթեթ հարցերի, որոնց անդրադարձել ենք, բայց նաև մոտեցումներն ենք ճշտել մեր, թե ինչպիսին են, և ես գտնում եմ, ակնկալում եմ, որ իրոք շատ մեծ անելիքներ կան։ Համոզված եմ նաև, ուզում եմ նախորդ հարցին էլ մի քիչ էլի անդրադառնալ ու որպեսի սպառիչ դառնա նաև պատասխանս, Ծառուկյան Դաշինքի ֆենոմենը կայանում է նրանում, որ ի տարբերություն շատ և շատ այլ քաղաքական ուժերի, որոնք որ այսօր մասնակից են ընտրական պրոցեսին, որոնք ակնկալում են այս կամ այն ձևով հայտնվել պարլամենտում, ի տարբերություն դրանց բոլորի, Ծառուկյան Դաշինքը մասնակցում է ընտրությունների, ընտրությունները հաղթելու ակնկալիքով, և կարծում եմ, որ այդ ներուժը ունի, թե անձամբ Գագիկ Ծառուկյանի վարկանիշն է շատ բարձր, կարծում եմ դրանում բոլորս առիթ ունեցել ենք համոզվելու, թե նաև թիմում կան մարդիկ, որոնք ունեն բավականին լուրջ վարկանիշ, և ես կարծում եմ, որ այստեղ հաջողության հասնելու հնարավորությունները շատ մեծ են, և միայն հաջողության հասնելու հնարավորությունները չէ, եթե մենք ցանկանում ենք ինչ-որ բան փոխել մեր երկրում, պետք է գիտակցենք, որ որ քաղաքական ուժը կարող է դա անել, կարող են լինել բազմաթիվ մարդիկ, որոնք կհամագրեն այս կամ այն քաղաքական ուժին, բայց նաև պետք է կշրադատեն, ենթադրենք այդ ուժը ստանալով 5-7% և հայտնվելով պարլամենտում, կարողանալու է պրոցեսների վրա ինչ-որ ազդեցություն ունենալ, թե ոչ։ Այս պարագայում կարծում եմ, որ Ծառուկյան Դաշինքը հաճելիորեն այստեղ տարբերվում է, և ինչու չէ, պայքարելու է շատ լուրջ արդյունքներ արձանագրելու համար, պայքարելու է հաղթանակի համար, և ես կարծում եմ, որ այստեղ
անելիքը իրոք շատ է այս առումով։ Դուք կարծում եք, որ Ծառուկյան Դաշինքի շանսերն առաջվա պես բարձր են, հաշվի առնելով նույնիսկ ժամանակին տեղի ունեցած իրադարձությունները։ Ես կարծում եմ շատ բարձր են, ինչու, որովհետև մի բան ակնհայտ է։ Այսօր արդեն իսկ սկսվել է նախընտրական քարոզչությունը, ընթացքի մեջ է, մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում։ Ուրեմն քաղաքական ուժերը անցկացնում են տարաբնույթ հանդիպումներ, ինչ որ փակ դահլիճներում, փոքր աուդիտորիայի ներկայությամբ եւ այլն։ Այդ նույն ժամանակահատվածում Ծառուկյանը շրջում է ուրեմն մարզերով եւ մենք տեսնում ենք այն ոգևորությունը, որ կա հասարակության մեջ, տեսնում ենք մարդկանց քանակը, տեսնում ենք, որ կա իսկական ակնկալիք, ասենք, այս քաղաքական ուժից եւ ինձ թվում է, որ ոչինչ չի փոխվել, նույնիսկ ավելին շատ մարդիկ սկսել են, ասենք, կողմնորոշում ձեռք բերել դեպի Ծառուկյանը, ինչու, որովհետև մարդիկ խոսում էին հետևյալի մասին, որ Գագիկ Ծառուկյանը իշխանության մեկ այլ թև է եւ այդպես էր պատկերացումները Հայաստանում, ինչու՞ չէ, գախնիկ չասեմ, ես էլ, ասենք, այդ մտածումը ունեի ժամանակին, բայց 2012 թվականին Գագիկ Ծառուկյանը, այսինքն լինելով ղեկավարը Բարգավաճ Հայաստան կուսակցության, հրաժարվեց մաս կազմել կոալիցիային, չնայած գիտեմ, որ առաջարկները շատ ծանրակշիռ էին, շատ մեծ, ուրեմն, բաժնեմաս էր ստանում այդ քաղաքական ուժի իշխանության մեջ, բայց Ծառուկյանը հայտարարեց, որ ինքը գնում է փոփոխությունների կամ ցանկանում է փոփոխություններ տեսնել, այն ժամանակ չի ուզում, որպեսզի մշտապես վերարտադրվի նույն քաղաքական ուժը։ Այդ ժամանակ շատերը մտածում էին, որ այստեղ ինչ-որ խախ կա կամ պայմանավորվածություն կա։ Նախորդ տարի մենք բոլորս գիտակցեցինք ու հասկացանք, որ ամեն ինչ շատ ավելի ռեալ է, իրոք, եթե նույնիսկ ասենք մեկ թիմ լինելու հավակնություն ունեցել է ինչ-որ մի ժամանակ այս քաղաքական ուժը, տվյալ պարագայում Բարգավաճ Հայաստանը, ապա պրոցեսները ապացուցեցին, որ այսօր խոր անդունդ կա, մոտեցումների հստակ տարբերություն կա եւ ինչու՞ չէ, պայքար է գնում հենց իշխանության գալու եւ ծրագրերը իրականացնելու ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ ոչինչ չի կորել, ավելին կարծում եմ, որ ձայները շատանալու են։ Գործող քաղաքական ուժը չի կարողանում այնպիսի իրականություն ապահովել, որ հասարակությունը գոհ լինի, սրանք ձեր խոսքերն են։ Հիշում եք այնպիսի ժամանակաշրջան, որ հասարակությունը գոհ լինի գործող իշխանություններից։ Ցավոք սրտի, մեր հասարակությունը, ուրեմն, գոհ լինելու մեծ առիթ չի ունեցել, դեռևս խորթային տարիներին է երևի թե գոհ եղել, այն էլ եղել է բռնապետական ռեժիմ, որի պարագայում, եթե ժպիտը դեմքից չլիներ կուսակցության և պետության մասին խոսելիս, ուրեմն դա անընդունելի էր եւ մարդը կարող էր հայտնվել, ասենք, հեռավոր Սիբիրում, իհարկե տարակուսելի է, որովհետեւ եթե առաջ մարդկանց այնտեղ ուղարկում էին, ասենք, զորով, այսօր շատերը կամավոր են մեկնում, չգիտես ինչու, բայց սա է մեր, ուրեմն, իրականությունը, իրոք ներկայիս քաղաքական ուժին, որը որ իշխանության գրողն է, չի հաջողվել գոնե ստեղծել այնպիսի հանրային մթնոլորտ, այնպիսի միջավայր, այնպիսի Հայաստան, որը որ բավարարի մեր ազգաբնակչությանը, որը որ լինի, ուրեմն, ապագան իրացնելու հնարավորությունների երկիր։ Դրա համար շատ-շատերը ոչ թե միայն կենսաղային պատճառներով, ոչ թե միայն նրանից, որ սոված են կամ շատ վատ են ապրում, ոչ, ապագայի տեսլականը որպես այդպիսին բացակայում է եւ մարդիկ փորձում են ինչ-որ մի այլ հեռավոր վայրում գտնել իրենց ապագան։ Ինչ վերաբերում է նրան, թե տեսել ենք, թե չէ, եղել են այդպիսի պահեր, դրանք ակնթարթեր են իհարկե մեր պետության կայացման առաջին 1-2 տարիները, հավանաբար մեր հասարակությունը ուներ, ուրեմն, շատ մեծ ոգևորություն եւ տեսնում էր, ուրեմն, ապագան շատ պայծառ, ցավոք սրտի չհաջողվեց հասարակությանը տալ այն, ինչ որ պետք էր տալ եւ միանգամից վերափոխվեց, բայց ցավալին մեկն է, որ տարեց տարի հիասթափությունը ավելի մեծանում է։ Ես կուզենայի, որ մի օր այս պրոցեսը կանգ առներ եւ գնար արդեն իսկ մյուս ուղությամբ, միգուցե դանդաղ, բայց հաստատուն քայլերով։ Մի տեսակ միապաղաղ, միատարժ չէ
քաղաքական դաշտը, process-ները, մարդիկ նույնն են, սպասումները նրանցից պաստորեն կարծես նույնպես, որքանով է օրինաչափ այն ինչ այսօր կա եւ նորմալ է արդյոք որ այսպես է։ Ցավոք սրտի խոսեցի խորթային միության ժամանակների մասին, ներկայումս հանրապետական կուսակցությունը որոշակիորեն կրկնել է միջավայրի առումով այն, ինչ որ կար խորթային միությունում, իհարկե զուտ տարբերությունները ակնհայտ են, ֆոնային տարբերությունները բացառիկ ակնհայտ են, այսօր կանգնացենք ուրեմն հեռուստաեթեր ունենք, մեծ հնարավորություններ խոսելու, արտահայտվելու, կա ժողովրդավարական համակարգ, այսպես ասած, կուսակցություններ են գործում եւ այլն եւ այլն, բայց մի բան ակնհայտ է։ Նույնիսկ հանրապետական կուսակցության ներկայացուցիչների համար, երիտասարդների համար ապագայի հնարավորություններ գրեթե չկան, որովհետեւ թիմը կարծրացած է, կաղապարված է, իհարկե այս վերջին ժամանակահատվածում եղան փոքրիկ փոփոխություններ, բայց ես կարծում եմ, որ դրանք միտված էին այս ընտրություններին, որովհետև այնտեղ գիտակցվեց, որ շատ բան ուրեմն կորցրել են, շատ սխալներ են արվել եւ պետք է փոխել թիմը, կտրուկ փոխել։ Ես կարծում եմ, որ նրանք այստեղ են սխալ եղել, յուրաքանչյուր տարի պետք է երիտասարդների միստվար զանգված մտներ ակտիվ քաղաքականություն եւ այդ փոփոխությունը տեղի ունենար, բայց սա նաեւ այն օրինաչափությունն է, որը հայկական է, հայկական օրինաչափություն է։ Եթե շատ երկար պահպանվում է նույն իշխանությունը, այն կարծրանում է, այն հնանում է, այն հոգնում է եւ հոգնեցնում է։ Հիմա այս վիճակն է մեզ մոտ, իհարկե միապաղաղ է, միակ բանը, որ մի քիչ զարմացնում է, այն որ կոմունիստական կուսակցությունն է որոշել մասնակցել ընտրություններին, ինչ որտեղ երիտասարդների համար դա հետաքրքիր կլինի, որովհետև որոշակիորեն նաև կառնչվեն նրան, ինչ որ մեր անցյալի հետ է կապված, որովհետև մեր սերունդը կամ մի սերունդ այն կողմ արդեն կարելի ասել գրեթե մոռացել են ինչեր խորթային միությունը իր դրական եւ բացասական կողմերով։ Շատ միապաղաղ է, տա աստված, որպիսի այս ընտրություններից հետո, պարլամենտական համակարգի կայացումից հետո իրոք կայանան քաղաքական ուժեր, որոնք որ կնայեն դեպի առաջ, առաջ կբերեն երիտասարդներին, տեղ կտան նրանց, կփորձեն փոփոխություններ կրել եւ փոփոխություններ իրականացնել։ Դաշինքն առաջնորդող 15 կետերը շատ են կարևորվում ձեր դաշինքի ներկայացուցիչների կողմից, շատ է շեշտվում, թե ինչ հարցեր են լուծելու եւ այլն եւ այլն։ Իսկ դրանից բացի, նայեք, 15 կետերը շատ կարևոր են մեր հասարակության համար, որովհետեւ օրինակ փոքր եւ միջին բիզնեսին տալ հնարավորություն զարգանալու, ամրանալու, դա կարծում եմ կարևորագույն խնդիր է, ընդ որում այդ փոքր եւ միջին բիզնեսը տալիս է մեր բյուջեի ընդամենը 1.2-1.3% արդյունքի։ Տեսեք, կարծում եմ այս կարմիր գծերը, այս ուրեմն բոլոր այդ սարքերը նկարահանող, տեսագրող մարդկանց այնքան են զզվացրել, որովհետեւ յուրաքանչյուրի տուն, ով որ ավտոմեքենա է վարում, կարելի ասել մի 3-4 օրը մեկ ինչ որ մեկ այցելում է, ինչ որ տուգանք է բերում մարդիկ, ես հասկանում եմ, գոնե մարդկանց մի հատված կա, որը կարող է այդ տուգանքը վճարել, դա աշխարհի ամենամեծ բարդությունը չի այդ հատվածի համար, բայց մի վարքյան պատկերացնենք վարորդի ընտանիք, որը դրանով է հաց վաստակում, իսկ ստվարը շատ մեծ է հատվածը մարդկանց, որոնք որ մեքենա վարելով են իրենց հացը վաստակում, եւ այդ մարդիկ, եթե այս նույն ռեժիմով շարունակեն ապրել, նրանք կարելի ասել կորցնում են բոլոր հնարավորությունները իրենց անապազորյա հացը վաստակելու, եւ գյուղատնտեսության մեջ հսկայական կարևորություն ունի այն, ինչ որ մենք ասում ենք այս 15 կետերում, ընդհանրապես ասենք շատերի համար կարող է հասկանալի չլինի, բայց եկեք մի բան գիտակցենք, որ ոռոգման ջրի արժեքները այնպես են, ընդհանրապես գյուղացին, երբ որ իր բոլոր ծախսերը կատարում է, վերջում մնում է կարելի ասել, ասենք զրոյի կողքին։ Մարդկանց պետք է տալ հնարավորություն, որպեսզի նրանք ունենան, ասենք, ինչ-որ չափով իրենց կենցաղային խնդիրները լուծելու, ինչ-որ չափով ապրելու
արժանապատիվ ապրելու հնարավորություն ունեն։ Այն բանկային տոկոսադրույթները, որոնք կան Հայաստանում, տեսեք, մենք խոսում ենք նրանից, որ մեզ մոտ ազատ տնտեսություն է, բերում ենք օրինակներ, ասում ենք, այս կամ այն կառույցը գնահատեց Հայաստանի տնտեսության ազատությունը եւ այլն եւ այլն, բայց մի բան մենք չենք ասում երբեք, լավ կլիներ, որ ասենք։ Ազատ տնտեսությունը դա մի միջավայր է, որտեղ ձգտում կա։ Բոլորը փորձում են գալ այդտեղ, գործունեություն ծավալել, եկամուտ ունենալ, շահույթ ստանալ։ Հիմա ենթադրենք Ավստրիայում մարդը հիպոթեքով բնակարան է առնում 2% վճարելով։ Կամ Գերմանիայում, ասենք, գյուղատնտեսության ոլորտում մարդը վարկ է վերցնում ինչ-որ կոպեկներ եւ այլն, ասենք, բա։ Մեզ մոտ գյուղացին մինչև 20-25% վարկ է վերցնում։ Մենք հիպոթեքային բնակարան ենք առնում, ասենք 10-15% գումարով եւ այլն։ Հիմա եթե ասենք ի՞նչն է պատճառը, որ այսպիսին են տոկոսադրույթները, ես կարծում եմ ֆինանսական համակարգի փակ լինելը, մենաշնորային լինելը, թվում է թե բազմաթիվ են բանկերը, բայց միևնույնն է, նրանք ինչ-որտեղ սահմանափակել են հնարավորությունները, կաղապարել են վիճակը եւ հնարավորություն չեն տալիս ֆինանսական շուկայի կայացման ու զարգացման, որն էլ նաեւ ապագային է հարվածում մարդկանց, որովհետեւ յուրաքանչյուր ավել վճարված 1%-ը նաև մարդու կորուստն է։ Ես գտնում եմ, որ շատ անելիքներ կա բացի այս 15 կետը, բայց որևէ ծրագիր կազմելիս ինչ-որ թիրախային միջավայր ես վերցնում, որի մասին անպայման խոսում ես։ Ես կարծում եմ, որ շատ են անելիքները մեզ մոտ նոր տեխնոլոգիաների խրախուսման առումով, որովհետև հսկայական են, ուրեմն, փոփոխությունները այսօր աշխարում տեղի ունեցող, եւ մենք պարտավոր ենք փորձել համահունչ քայլել աշխարհին, եւ ըստ դրա պետք է նաեւ մշակենք հստակ մեր ռազմավարությունը նոր տեխնոլոգիաները զարգացնելու արդի ժամանակաշրջանին համարժեք հանդես գալու որպես երկիր։ Շատ լավ։ Երևանը ձեզ համար նախ եւ առաջ որպես Երևանցու, ապա նաեւ երկար տարիներ մայրաքաղաքի կենտրոնը ղեկավարած անձի վստահաբար շատ թանկ է։ Ինչ է այսօր ձեր կարծիքով պակասում Երևանին, ինչ կանեիք ձեր մեր քաղաքի համար, որ չի արվում այսօր։ Ասել, թե Երևանը թանկ է, կարծում եմ քիչ ասել, Երևանը ինձ համար սեր է։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ով ծնվել է այս քաղաքում, մասնավորապես այն ժամանակ, երբ ես եմ ծնվել, դա խորը խորթային ժամանակներ էին, 60-ական թվականներ, և մեծացել եմ մի միջավայրում, որտեղ բացի խորթային միության բացասական կողմերը, կար շատ դրական կողմեր, կար իսկական բակ, կար թաղ հասկացողություն, կար մեր մանկապարտեզ, մեր դպրոց հասկացողություն, մեր ընկերություն հասկացողություն, մեր սիրված միջավայր հասկացողություն, դրանք բոլորը արժեքային համակարգ էին մեզ համար։ Ես ցավում եմ, որ այսօրվա երիտասարդության համար ինչ որտեղ սղվել է եւ այնքան էլ այդպես չէ, ինչև է։ Ես կարծում եմ, որ պետք է փորձել վերականգնել Երևանի տաքությունը տաքության առումով։ Տաքությունը նկատի ունեմ Երևանը սիրելու, Երևանը սիրողների, Երևանը արժեք համարողների, ասենք, համար ստեղծել ամեն ինչ, ինչը որ կպահի մարդկանց Երևանում, փորձել ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ մնան Երևանում։ Այն չէ կարևոր, ես ճիշտն ասած գտնում եմ, որ այսօր Երևանի քաղաքապետը, Երևանի քաղաքապետարանը բավականին լուրջ աշխատանք կատարել են, օրինակ սան մաքրման, աղբահանության եւ այլն կանաչապատման ոլորտներում բազմաթիվ ուրեմն գործեր արված են, եւ ուզում եմ դրականը նույնպես նշել անպայման։ Ինչն է բացասականը, ասեմ, մեր քաղաքը լինելով ուրեմն շատ հին քաղաք, Հռոմից հին քաղաք, նաեւ քաղաք է, որը պետք է նորովի զարգանա եւ նոր քաղաքների բոլոր ատրիբուտները որպես այդպիսին ձեռք բերի։ Ես կարծում եմ, որ մեր քաղաքում հսկայական են անելիքը, ասենք, վերականգնվող էներգետիկայի բնագավառում, օրինակ շատ քիչ է Երևան քաղաքում արևի մարտկոցներ, շատ քիչ է ընդհանրապես նոր մոտեցումներ, շատ հաճելի է, որ 1-2 լուսափոր կա, որոնք որ արևի մարտկոցով են աշխատում։ Ես կարծում եմ, որ
ճաշակն է սկսել պակասել Երևանում, չնայած բազմաթիվ ճաշակով մարդիկ կան Երևանի ուրեմն քաղաքապետարանում եւ այլն։ Ես կարծում եմ, որ ջերմությունն է պակասել, ցավոք սրտի։ Եթե Երևանի մասին ուզենայի խոսել, կարծում եմ առիթ կունենանք խոսելու ծրագրերի մասին, անելիքների մասին, այդ ժամանակ շատ կբացվեմ, ցավոք սրտի այս հաղորդումը կամ սրանից բացի մի քանի հաղորդում չեն բավարարի, որպեսզի ասես, թե ինչ է պետք անել Երևանում, բայց անելիքները հսկայական են, պետք է ամեն օր աշխատել։ Շնորհակալ եմ ձեզ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունքներ ՀՀՇ վարչության նախագահ Ծառուկյան Դաշինք ներկայացնող Արազ Զուրաբյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Armentel ընկերությունն իր բիլային ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Մաքսիմալ արագությամբ ֆիքսված ինտերնետ, ամենուրեք հասանելի բջջային հեռախոսակապ, գերարակ բջջային ինտերնետ եւ իհարկե ժամանակակից հեռուստատեսություն տանը մեկ փաթեթում։ Quattro սուպեր հնարավորություններ փաթեթում յուրաքանչյուր ընտանիքի համար սկսած 8990 դրամից։ Beeline Pars հարմար ընտանիքի համար։ Հարգելի քաղաքացիներ, ուրախ ենք ձեզ տեղեկացնել, որ այսուհետ էլեկտրաէներգիայի սպառման, վճարումների, ցանցին միանալու, հաշվիչների աշխատանքի ու փոխարինման, ինչպես նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գործունեության հետ կապված այլ հարցերով կարող եք դիմել ընկերության սպասարկման կենտրոններ, որոնք տեղակայված են Տաշիր եւ Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոններում։ Սիրով սպասում ենք ձեզ, Հայաստանի էլեկտրական ցանցեր։